Նիկոլ Փաշինյանը մեզ բերելու է գերեզմանների խաչմերուկ վերջնական ու հայ ժողովրդին թաղելու է այդ գերեզմանների խաչմերուկում։ Հիմա Վահագ Ալեքսանյանը թող այս իմ մեջ բերումներին պատասխանի նոր հարցի Սերժ Սարգսյանի մակարդակին։ Գլուխները պատին են տալի, որ տենց բանեն ասում։ Թե Ալեն Սիմոնյանը, թե Վահագն Ալեքսանյանը, թե Վահագ Խաչատուրյանը, բոլորը Նիկոլ Փաշինյանը իմ համար մեկ մարդ, նույն մարդիկ են։ Իրանք տարբեր անուններ ունեն ուղղակի։ Իրանք նույն ծրագիրը առաջ տանող մարդիկ են, որոնց տարած ծրագիրը հայանպաշ չէ, հայա կործան է։ Սերժ Սարգսյանը Թուրքին կզսնող է, իսկ իրանք Թուրքի առաջ կզող են։ Հակագծեր չեմ բացի, բայց այսօր կանեմ հայտարարություն, որը կապ ունի Արմեն Աշոտյանի հետ։